Ինչքան ժամանակ է ստանում եք թոշակ։ Համարյա 8 տարի, 9 տարի։ Ինչքան է ձեր թոշակը։ Հիմի 40 է։ Հիմա քարտային տարբերակով են ստանում, անկանխիկ են ստանում թոշակները։ Ամուսնուս քարտով կօգտագործեր, իմս կանխիկ կստանամ։ Թոշակ կստանամ միշտ, բանից եմ ստացել, փոշտից եմ ստացել, մուզումներ եմ երել, սենք թե, իսկ էս ինչ որ քարտային է տարել, ես քարտով մենակ ամուսնուս թոշակը քարտով կօգտագործեմ, իսկ իմս էլ կանխիկ կօգտագործեմ։ Պետք կերտամ, շուկա կերտամ, տարբերությունը կզգամ, կա որ ընդեղ թանկ է, ընդեղ էժան է, էդ տեսակետով։ Կարողանում եք օգտվել քարտերից։ Չէ, քարտը չեմ կրնա օգտագործել, այստեղ մեր խանութը կօգտագործեմ, խանութներից կօգտագործեմ։ Հա, դուք անձամբ չեք կարող քարտից գումար հանել։ Չէ, ես չեմ անել, ուրիշի կխնդրեմ, կհանեն, կուտան ընձ։ Ես չեմ կրնա, սուտ չեմ խոսա, էդիկ չեմ կրնա քարտով հանեմ։ Ո՞րն էր ձեր համար ավելի ձեռնտու, քարտային տարբերակով, թե որ փոշտից էիք ստանում։ Փոշտից ինձ համար ավելի լավ է կստանայի, քան թե քարտով։ Ասում են հավելյալ վճար է գալիս, տոկոսներ են Ես այդ գալիս։ տոկոսները չեմ հասկնա։ Չգիտեմ, կու կա, թե չի կա։ 10,000 դրամով նաև ավելացրեց Նիկոլ Փաշինյանը, ապրիլի 1-ից կստանաք։ Հա, կստանամ, իմ կարիքներս կհոգամ, տան բանը, հողի հարկ կուտամ, տան հարկ կուտամ, գազի, լուսի, ջրի փող կուտամ։ Իսկ որ խանութից կօգտվեմ, ամուսնուս քարտով կօգտագործեմ։ Ձեր ամուսնու թոշակը այսպես կենցաղային հարցերն եք լուծում, ձերը սննդի հետ կապված հարցեր։ Սննդի։ Իմս էլ սննդին կուտամ, իրանն էլ սննդին կուտամ, վերջի որ չեմ տա։ Իրանն էլ խանութից կօգտագործեմ, խանութի հետ կմտնեմ, կօգտագործեմ, գոհ ենք։ Իսկ լսել եք Փաշինյանի հայտարարությունը, որ ասում էր, եթե ավելացնենք թոշակները, թոշակառուները չեն իմանա ինչի վրա ծախսեն, ինչպես ծախսեն։ Էդիկ ուղղակի իրան, ես իմ չեմ հասկնա, բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ կօգտվենք, 10,000 դրամը իրանից բան չի ներկայացնել, որ վերցնես լավ ուտես, որովհետև բանը, մսեղենը լրիվ թանկ է։ Մեծ մարդու կնիկ ենք, այսօր կանք, եկուտ չկանք։ Լրիվ պտի որ օգտագործես, դեղերին է օգտագործես, այ մա թերիկ է։ Բավականացնում է թոշակը։ Լավ է դե, յոլա կերտանք, կուր, փառք Աստծու։ Աստծու կամով կապրենք։ Այլ եկամուտ չունեք։ Չէ, չունեմ։ Նպաստ կամ օժանդակություն Չէ, որևէ։ Չէ։ Աղջիկը ունիմ, իրան ընտանիքն է, ինքը իրանով անջախ կապրի։ Ես էլ այստեղ ոստանիցս ինչ որ քաղեմ, ինչ որ ինեմ, օգտագործեմ, բայց ամառային սեզոնին որ պտի եղած առնեմ, փակեմ, այդ վաղ արդեն չենք կրնա լրիվ օգտագործենք, որովհետև ամեն ինչն է պտի էնձ էդ ունենաս, հավաքես, որ ձմեռը յոլա երթաս։ Այդ վաղ արդեն քիչ կեղնի փողդ։ Ձմեռվա ամիսներին չեք նեղվում գումարից։ Կոմունալ վճարումները։ Կոմունալը կվճարեմ, յոլա կերտակ։ Ձերը ձերին հասցնելով կավրենք։ Նեղվինք, բան կեղնինք, դե մահկանացու ենք բոլորս էլ։ Փառք Աստծո, Աստված ողորմած է, փառքը շատ է։ Ես իմ հույսս ավելի շատ Աստծուն կդնեմ, քան թե ուրիշին։